Spali, spali žurk. Բալի ժողովուրդ։ Են գազելնա, չէ՞։ Եվ են գազելնա։ Հիմա եք ուզում շրջեք։ Չէ, քնի չէ գա։ Ահ, դրա համար էլի քնի չթոքա։ Չէ, քնի չէ, բլի սա արձանագրի էլի։ Այս գազելնա, չէ գել։ Միչև չթարգեն արագություն, ասում եսը, միչև չթարգեն արագությունը։ Պասաժիրներ են, չէ՞ եղել մեջը։ Հա, լավա չեն եղել։ Զապրավկա է, զապրավկա է։ Լինա մարդը ասում է։ Thank you.
Ընդեղից է եկե։ Այսինքն օպելը հանդիպակացա դուրս եկել։ Հայս է, հես է, գև չէ։ Ա, այն այն իրա տեղերն է, էլի։ Օպելը հանդիպակացա դուրս եկել։ Քննիչ։ Վտանգավոր է, չէ՞, բանա, չէ՞։ Դերքում մենք հերթապահություն կանենք, միջև վերջացնեն։ Սեխվելա գետին կլեմոջ։ Ուլի հետ ախպեր։ Այս է հողաթափելա ցաքից։ Նայ։ Հա, հողաթափեսա, նայ հաքից ելած։ Օպելը հանդիպակաց է եկել, է, բա, այն կողմից է եկել, մարդ իրա չոն։ Հա, բա հետ եմ ասում էլ, դուրս է եկել հանդիպակաց։ Այսքան օպելը արմավիրը գալուց է եղել, դուրս եկել հանդիպակաց։ Հենա, այն իրա հետքերը չի։ Իրա հետքերն է։ Թեքոտ օպելը արդեն բողոքում։ Օպելի հետքը։ Հա, այս իրա հետքերն է, այսա, նայ։ Արքելակումը չէ։ Ինքը դուրս է եկել բախվելա գազելին, Եղազարյան։ Հա։ Այդ շուրեկան դայլը որ բախվելա գազելը արդեն։ Հա։ Ողջույն, ողջույն։ Ուր ա օպերատիվն է,
օպերատիվ խումբը։ Ակասա բոլորի դա։ Արդա, մեր տեղից տեսեքով է, եթե կապ չունեն։ Ձեզ է անտեղ։ Ես վարձան պետի հետ վիրավորներին տարակ հիվանդանուս հետ է կաք, էլի։ Պապիրոսով հեռու, պապիրոսով, պապիրոսով։ Շուշի գորդրանի մոտ։ Այս ինչ ուրեմն։ Մարի տարեկան է։ Ամեն ինչ կարող եմ ասել։
Kaputu bases, hosan kazır geç, çe. Kodrela. Lehe takbir. Ne ha? Ha, ne dedi? Dayı da kupsi. Aynısı. Вообще она влетела. Она отлетела, а? Не отбавит, попутали по ханам. Зерез кях тут, а? Тоже, а? Чего? Апе, мне камни смечу, дирели? Кани, кани, кани. Кани. Кани, я не стоишь, я не стоишь. Або мисс, да? Айде, дитог ман, айде. Искал чур дэнде, не мэсу, тусе. Мече? Мече? Balon ne alek? Çe tıkır? Paga, çe? Balon paga. Paga, balonu. Normala. O sanki zırt basar da bir. Abi can, eti paga. Eti paga. Bana yuva. Hadi abi, hadi abi.